Ցայք հեռուստաընկերության եթերում Մեդինֆոյի հերթական թողարկումն է, բարև ձեզ։ Այսօր տաղավարում հյուրընկալել են Գյումրի բժշկական կենտրոնի վերականգնողական ծառայության ղեկավար Հասմիկ Պետրոսյանին։ Բարև ձեզ բժշկուհի։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք, որ ձեզ կրկին տեսնում ենք մեր տաղավարում։ Շնորհակալ եմ, որ կրկին ինձ կանչեցիք։ Բժշկուհի, ուզում եմ մի փոքր խոսենք, ձեր մատուցած ծառայությունների, ինչպես նաև համագործակցությունների մասին, որովհետև այս վերջին շրջանում բազմաթիվ տարբեր կազմակերպությունների հետ եք համագործակցել եւ ուզում եմ խոսենք նաև դրանց արդյունքների մասին։ Սիրով, ես իհարկե շատ ուրախ եմ կրկին այստեղ գտնվելու եւ եւս մեկ անգամ մեր մասին պատմելու համար։ Մեր ծառայությունը, ինչպես գիտեք, աշխատում է եւ երեխաների եւ մեծահասակների հետ եւ շատ տարբեր խնդիրներով են մարդիկ գալիս մեզ մոտ։ Մեծահասակների հետ աշխատում ենք հիմնականում մեջքի ցավ, տարբեր ցավային սինդրոմներ, ռևմատոլոգիական խնդիրների ոչ սուր շրջաններում ենք աշխատում ենք հետ տրավմատիկ վիճակների հետ կաթված ուղեղի արյան շրջանառության խանգարումների վիճակների հետ, այսինքն ժողովրդի մոտ է տարածված է ինսուլտների հետ ենք աշխատում, այսինքն մեծահասակների հետ ենք աշխատում եւ իհարկե ավելի շատ աշխատում ենք փոքրերի հետ, երեխաների հետ եւ մեր պացիենտների ճնշող մեծամասնությունը երեխաներն են։ Երեխաները գալիս են շատ տարբեր խնդիրներով, գալիս են ֆիզիկական զարգացման հապաղումներով, հոգեկան մտավոր զարգացման հապաղումներով, խոսքի զարգացման հապաղումներով, աուտիստիկ սպեկտրի մեջ գտնվող երեխաներն են գալիս մտավոր հետամնացությամբ, տարբեր գենետիկ սինդրոմներով, տարբեր պոստտրավմատիկ վիճակներով, մի խոսքով այն, ինչը ենթադրում է վերականգնողական օգնություն, վերականգնողական բուժօգնություն, այդ ամեն ինչը ամբողջ սպեկտրը մենք սպասարկում ենք։ Եվ իհարկե թիմը, ովքեր են թիմի անդամները, եւս մեկ անգամ մեր ազգաբնակչությանը հիշեցնենք, թիմի ղեկավարը բժիշկ վերականգնողաբանն է, ով նաև զարգացման մանկաբույժ է, այսինքն ես երկու գործառույթ եմ կատարում թիմում, հոգեբանը, հատուկ մանկավարժը, էրգոթերապիստը, լոգոպեդը, սուրդոթերապիստը, ֆիզիկական թերապիստը եւ ֆիզիոթերապևտիկ կաբինետը, որ աշխատում է։ Այսինքն փոքրիկ, բայց շատ մեծ ծանրաբեռնվածությամբ աշխատող թիմ է։ Եվ կազմակերպությունները, որոնց հետ համագործակցել եք վերջին շրջանում, հիմնականում ինչ ծրագրերի շրջանակում էին դրանք։ Ուրեմն մենք վերջերս երկու ծրագիր արեցինք, մեկը սկսվել էր դեռևս 2025 թվականի աշնանը, Պում կազմակերպությունն է հոլանդական, որը ունի Հայաստանում ներկայացուցչություն եւ ներկայացուցչության աշխատակիցների հետ կոնտակտը ստացվեց եւ այդ կոնտակտի արդյունքում մենք ունեցանք հյուրընկալություն իրենց փորձագետների ղեկավարը եկավ Հայաստան եւ հյուրընկալվեց մեզ մոտ եւ որոշվեց, որ վերականգնողական ծառայության հետ է աշխատանքը տարվելու կոնկրետ Գյումրի բժշկական կենտրոնին վերաբերող մասի եւ այդ աշխատանքը ենթադրում է ընդհանրապես Պում կազմակերպությունը ենթադրում է փորձագիտական օգնություն տարբեր ոլորտների բիզնեսներին, այդ թվում նաեւ բժշկական բիզնեսին եւ շատ հետաքրքիր է ընդհանրապես իրենց հետ աշխատելը, ես մինչև այս իրենց հետ ծանոթանալը չէի պատկերացնում, ճիշտն ասած, որ կա նաև փորձագիտական օգնություն եւ իրենց հետ աշխատելը շատ հետաքրքիր էր։ Ու 2025-ի հոկտեմբերին դեռևս սկսվեց on-line մասը Հոլանդիայից, մենք on-line հանդիպում էինք իրենք Հոլանդիայից եւ մենք այստեղից on-line հանդիպում էինք, մեր մասնագետները ունեցան մի քանի հանդիպումներ փորձագիտական, տարբեր մասնագետներ էին հանդիպում մեզ հետ, հոգեբանը, լոգոպեդը, կինեզոթերապիստը, հատուկ մանկավարժը եւ այլն, եւ
Կարիքը կար նաև օֆլայն հանդիպման, ինչի մասին մենք արդեն իսկ մտածում էինք դեռևս մեր առաջին հանդիպման ընթացքում ու որոշվեց, որ հոկեբանն է գալու մեզ մոտ, հոկեբանը Յոլանդա Schepers-ն էր, ով Հոլանդիայում եւ ամբողջ աշխարհում աշխատում է վարքային խնդիրներով երեխաների հետ, շատ մեծ տարբեր ակտիվությունների մեջ էր ինքը ներգրաված եւ շատ մեծ գործառույթ էր կատարում ինքը եւ իր հետ ծանոթանալը, շփվել, իր հետ աշխատելը շատ հետաքրքիր էր ոչ միայն հոկեբանի համար, այլ նաեւ մյուս մասնագետների համար, որովհետեւ գիտեք, մենք աշխատում ենք հիմնականում վարքային խնդիրներով երեխաների հետ եւ իհարկե նաեւ ինձ համար որպես բժիշկ, որովհետեւ առաջին մարդը, որ հանդիպում է երեխայի հետ, դա բժիշկ վերականգնողաբանն է կամ զարգացման մանկաբույժը, շատ հետաքրքիր էր իր հետ աշխատելը։ Տարբերությունը շատ էր տեղի հոգեբանական աշխատանքի եւ օրինակ հոլանդական հոգեբանական աշխատանքի։ Մոտեցումներն են տարբեր, մի քիչ տարբեր են, հատկապես երբ արդեն դպրոցահասակ երեխաներ են, երեխայի հետ ենք աշխատում, իրենց մոտ մի քիչ ուրիշ է մոտեցումը, մեզ մոտ ուրիշ է։ Իրենք շատ ավելի, իրենց կրթական ոլորտը շատ ավելի կազմակերպված է ներառականության իմաստով եւ բոլոր հնարավորությունները ստեղծված են երեխայի համար, օրինակ ուշադրության պակասի եւ գերակտիվության համախտանիշով երեխան մեզ մոտ դասարանի սահմաններում ինքը պիտի նստի աթոռի վրա, պիտի սեղանի մոտ լինի եւ հետեւի ուսուցչի հրահանգներին եւ կատարի այդ հրահանգները, իսկ իրենց մոտ բոլոր հնարավորությունները ստեղծված են այդ երեխային հիպերակտիվ վիճակից դուրս բերելու կամ հիպերակտիվ վիճակը մեղմելու եւ երեխայի ուշադրությունը ավելի կենտրոնացնելու առումով, այսինքն այդ իմաստով տարբերություններ իհարկե կան, մեթոդաբանության խնդիր կար, այսինքն, բայց նաեւ ինչն էր մեզ համար շատ հետաքրքիր, որ փաստեց նաեւ Յոլանդան, ասում էր, ես էլ ձեզանից եմ ահագին բաներ սովորում, որովհետեւ կան բաներ, որոնք իրենց մոտ այլ կերպ են արվում, մեզ մոտ այլ կերպ ու իհարկե իր համար էլ հետաքրքիր էր, թե մենք ինչպես ենք աշխատում։ Իհարկե ինքը եւ անհատական աշխատանքների ներկա գտնվեց եւ փոքրիկ խմբային աշխատանքների ու շատ մեծ գիտելիքներ տվեց ինքը մեր մասնագետներին ու նաեւ ինձ։ Տեսեք, նշեցինք, որ մեթոդաբանության մեջ կար տարբերություն այնուամենայնիվ, բայց փոքրիկ շահառուների հետ, բուժառուների հետ լեզու ավելի հեշտ ով էր գտնում։ Մեր տեղի հոգեբանը, թե արտերկրի ժամանածը։ Եթե հաշվի առնենք այն փաստը, որ մեզ մոտ հաճախող վարքային խնդրով երեխաների մեծ մասի մոտ էքսպրեսիվ խոսքը, արտահայտչական խոսքը դեռևս այդքան զարգացած չէ եւ ոչ վերբալ հաղորդակցումը ավելի է գերակշռում, այսինքն այդ իմաստով մենք լեզվի խոսքային խոչընդոտ չունեցանք կոնկրետ մասնագետի աշխատանքի ընթացքում, բայց լեզու գտնելը իհարկե երկուսի մոտ էլ շատ լավ ստացվում է եւ դա իրենց ու իմ մասնագիտությունն է, այսինքն մենք երեխայի հետ միշտ ենք լեզու գտնում, մենք չունենք խնդիր երեխայի հետ լեզու գտնելու եւ մենք ենք սովորեցնում ծնողին եւ մյուս մասնագետներին, օրինակ մանկապարտեզների եւ դպրոցների մասնագետներին օգնում ենք երեխայի հետ լեզու գտնել։ Այսինքն այդ իմաստով մեր մասնագետները եւ մեր Նիդերլանդների ընկերները տարբերություն որպես այդպեսին շատ չունեին, բայց իհարկե մեթոդները մի քիչ տարբերվում էին եւ ինքը մեզանից ինչ որ բաներ տարավ Նիդերլանդներ եւ մենք լիքը բաներ վերցրեցինք իրենից եւ կիրառում եք։ Ահա, անպայման անշուշտ։ Եվ իհարկե ինչն է էլի շատ ուրախալի ինձ համար, որ ոչ միայն թիմը, ոչ միայն հիվանդանոցը, այլ նաեւ Հայաստանն ու Գյումրին այնքան են
դուր եկել Յոլանդային, որ մենք մտածում ենք նաև մեր հետագա համագործակցության մասին, մտածում ենք վարպետաց դասերի մասին, մտածում ենք դեպքերի քննարկման մասին, այսինքն այդ համագործակցությունը լինելու է շարունակական։ Ինչի համար ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել եւ Գյումրի կենտրոնի ղեկավար կազմին, որովհետեւ եթե իրենց աջակցությունը չլիներ, մենք եւ սատարումը չլիներ, մենք հաստատ իհարկե չէինք կարողանա այս ծրագիրը իրականացնել մեզ մոտ եւ ինչպես նաեւ Հայաստանում ՊՈՒՄ-ի ներկայացուցիչ Եսթերին Գրիգորյան, ով շատ մեծ աշխատանք թափեց մինչեւ մեր այդ օֆլայն հանդիպումը կայացավ եւ իրականություն դարձավ։ Ինչ խոսք ողջունելի է այս ամենը։ Քիչ առաջ դուք ձեր խոսքում նշեցիք, որ նաև ձեր մասնագետները, հա, պետք է նախ եւ առաջ կապը պահպանեն ծնողի, ինչպես նաև ուսուցիչների հետ։ Այդ կապը ինչպես է ստացվում։ Հավատացեք, այդ կապը բավականին սերտ է եւ նույնիսկ այն դեպքերում, երբ երեխաները արդեն դուրս են գրվում, այդ կապը մենք պահում ենք մշտապես, որովհետեւ երեխան իր զարգացման ընթացքում ինչ-ինչ խնդիրներ ունենում է, եթե առողջացումով դուրս չի գրվում, ինչ-ինչ խնդիրներ ունենում է եւ մենք մշտապես պատրաստ ենք օգնել ծնողներին, սովորեցնել, թե ինչպես պիտի իրենք վարվեն այս կամ այն իրավիճակում, պատկերացրեք բավականին հեշտ է ստացվում եւ խնդիրներ չենք ունենում, ծնողի հետ խնդիրներ չենք ունենում։ Եթե ծնողը ավելի հաճախ է բնականաբար լինում իր երեխայի կողքին, իսկ ուսուցիչը չէ, մի քանի ժամ ընդամենը ուսուցչի հետ ստացվում է։ Պատկերացրեք, այդ ստացվում է եւ ծնողների միջոցով, այսինքն կամ նրանք սիրահորժար են ձեր ասածները։ Մենք մինչեւ հիմա դեռ որևէ անգամ խնդիր չենք ունեցել, այսինքն եթե ծնողը գտնում է, որ մենք պետք է օգնենք եւ ուսուցիչը գտնում է, որ պիտի օգնենք, մենք միշտ պատրաստ ենք։ Ուսուցիչները եւս իրենք պատրաստակամ են, թեև արդեն վերջին տարիներին բավականին շատ իրենց օգնում են նաեւ ՏՄԱԿ-ի թիմը եւ կարողանում ենք արդեն այդ ոնց որ ավելի լավ կազմակերպել, որովհետեւ ՏՄԱԿ-ն էլ իր հերթին է օգնում կրթական process-ին, մենք որպես բուժական հիմնարկ ենք օգնում իրենք որպես կրթական հիմնարկ եւ դա միայն երեխայի լավագույն շահից ելնելով։ Բոլորովին վերջերս վերականգնողական կենտրոն էին ժամանել Ֆրանսիայից օստեոպատների միավորումից, չէ, մասնագետներ։ Եվ իմ իմանալով նրանք հաճախ են գալիս Գյումրի բժշկական կենտրոն։ Այո։ Նպատակը ո՞րն է եւ հիմնականում ինչ ծառայություններ են նրանք մատուցում։ Ուրեմն Ֆրանսիական էկոստեո ասոցիացիան է, օստեոպատների ասոցիացիան է, ում հետ մենք համագործակցում ենք արդեն ես որպես բժիշկ բավականին երկար տարիներ եւ Գյումրի բժշկական կենտրոնը արդեն մոտ 10 տարի 8-9 տարի հավանաբար, ճիշտ ասած ճշգրիտ այս պահին չեմ հիշի, բայց իրենք շատ են սիրում գալ Հայաստան, որովհետև իրենք հաճույքով են աշխատում։ Կարծեմ ամեն տարի ժամանում են։ Ամեն տարի գալիս են, միայն կովիդի 20 թվականին կարծեմ չստացվեց գալը, որովհետև ամբողջ աշխարհում էր այդ բլոկը դրված, բայց կարծեմ թե 21 թվականից նորից մենք շարունակեցինք, եթե չեմ սխալվում։ Իրենց հետ մենք հաճույքով ենք աշխատում, իրենք էլ մեզ հետ են հաճույքով աշխատում, որովհետև իրենք պրոֆեսիոնալների թիմ են, իրենք գիտեն ում ուղարկեն, ինչպես ուղարկեն եւ մենք էլ սիրով ենք իրենց հյուրընկալում, որովհետեւ իրենք օգնում են մեր պացիենտներին հաղթահարել ցավը եւ իր տարբեր դրսևորումներով, սկսած ոսկրամկանային համակարգի խնդիրները եւ վերջացրած միգրենը եւ այլն եւ ինչպես նաեւ էզոֆագեալ ռեֆլյուքս է կոչվում, երբ ստամոքսի պարունակությունը բարձրանում է կերակրապով, նաեւ այդ պարագայում են աշխատում, բավականին լավ արդյունքներ են ունենում։ Դիմելիությունը մեծ է։ Այո,
բավականին մեծ է, նույնիսկ իրենց գնալուց հետո են նորից դիմում մարդիկ, զանգում են, գալիս են, բայց ցավոք մենք չունենք այդ հնարավորությունը իրենց շատ ավելի երկար պահելու, ճակերտներով իհարկե, մեծ է դիմելությունը, որովհետև մարդիկ գիտեն, թե ինչքան մեծ օգուտ են տալիս իրենք միայն ձեռքերով աշխատելով։ Իրենք տարբեր տարբեր մեթոդներով են աշխատում, տարբեր հիվանդների հետ, տարբեր խնդիրներով հիվանդների հետ, տարբեր ձևով են աշխատում եւ առաջին ու կարևոր պայմանը իհարկե նաեւ իրենց համար չվնասելն է ու իհարկե օգնելը մարդուն։ Շարունակելով ձեր մատուցած ծառայությունների թեման, ուզում եմ մի փոքր ավելի ընդգրկուն կերպով ներկայացնենք, թե հիմնականում ինչ ծառայություններ են մատուցվում եւ ինչ գանգատներով են բուժարուները դիմում։ Նայեք, օգնում ենք բոլոր այն մարդկանց, ովքեր ունեն դեֆիցիտ, ինչ որ մի ֆունկցիայի դեֆիցիտ։ Կապ չունի, փոքր է, մեծ է։ Այո, դա կարող է լինել քայլելու ֆունկցիան, կարող է լինել ձեռքով, մատներով ինչ որ բան վերցնելու ֆունկցիան, կարող է լինել խոսքը, կարող է լինել մտավոր ունակությունը, կարող է լինել հոգեբանական ինչ որ մի խնդիր, կարող է լինել ցավային սինդրոմ, որի ժամանակ էլի մենք աշխատում ենք, այսինքն բոլոր այն դեֆիցիտների ժամանակ, որոնց անհրաժեշտ է միջամտություն, բժշկական միջամտություն։ Այսինքն վերականգնողական ծառայությունը աշխատում է բոլոր այդ դեպքերի հետ։ Եվ ինչպես նշեցի խոսքումս, դա կարող է լինել եւ մեծահասակ, եւ երեխա։ Նայած թե կոնկրետ տարիքում, կոնկրետ երեխայի, կոնկրետ մարդու մեծահասակի հետ մենք կոնկրետ դեպքում ինչ խնդիր ունենք։ Եվ ավելի շատ մեծահասակներ են ցես դիմում, թե այնուամենայնիվ երեխաները ավելի շատ են դիմում։ Երեխաների ծնողները հատկապես ավելի շատ են դիմում եւ տարբեր տարիքներում դիմում են տարբեր գանգատներով։ Օրինակ, մինչև 1 տարեկանը հիմնականում դիմում են ֆիզիկական զարգացման հապաղումների պատճառով, չի գլորվում, չի նստում, 1 տարեկանում կամ մինչև 1.5-ը դիմում են չի քայլում գանգատով։ Դրանից հետո արդեն սկսվում է չի խոսում գանգատը, որը կարող է մինչև 3 տարեկան, 4 տարեկան, նույնիսկ ավելի մեծ տարիքների երեխաներ եմ նայում։ Եվ իհարկե սոցիալական զարգացման խնդիրներով են դիմում շատ, բայց հիմնական գանգատը կրկին լինում է չի խոսում եւ հետազոտության ընթացքում է պարզվում, որ երեխայի ոչ թե խոսքի հիմնական առաջնայինը խոսքի խնդիրն է, այլ սոցիալական զարգացման խնդիրն է, այսինքն երեխան դժվարանում է կոնտակտի մեջ մտնել, շփման մեջ մտնել եւ հետեւաբար նաեւ հապաղում է խոսքը։ Մինչև 4-5 տարեկանը դիմում են այդ գանգատներով եւ արդեն դպրոցահասակ երեխաները, հատկապես այս վերջին ժամանակներս շատ դիմում են չի կարողանում սովորել կամ չի ուզում սովորել կամ օրինակ տառերը մեծ է գրում, չի պատկերացնում տողը։ Նույնիսկ այդ խնդրով են դիմում։ Այո, եւ շատ հետաքրքիր բացահայտումներ է ունենում ծնողը իմ կաբինետում։ Պարզվում է, որ օրինակ երեխան ունի մտավոր հետամնացություն եւ մինչև օրինակ 7 տարեկանը ծնողը չի էլ պատկերացրել, որ երեխան ունի այդ խնդիրը։ Երեխայի հարմարողական վարքը այնքան լավն է եղել, ինքը այնքան լավ է հարմարվել միջավայրին, որ ծնողի մտքով չի անցել, որ երեխան ունի մտավոր խնդիր ու դիմել է օրինակ 7 տարեկանում տողն ու տառերը չի պատկերացնում գանգատով։ Սա ուշացած դեպք է համարում մասնագետը։ Դե իհարկե նման դեպքերում ինչքան վաղ է միջամտությունը, այնքան լավ արդյունքներ ենք ունենում։ Միանշանակ է դա եւ գրեթե բոլոր դեպքերում է դա այդպես, ինչքան վաղ է սկսվում ռեաբիլիտացիան եւ սա միշտ է պետք հիշել եւ բժիշկները եւ ծնողները եւ պացիենտները մեծահասակ մեզ հետ շփված գիտեն, որ ինչքան վաղ են դիմում, այդքան ավելի լավ արդյունք են ունենում։ Իհարկե նաև ունենում ենք այդպիսի ուշացած դեպքեր։
Այսինքն ցանկացած խնդրի դեպքում, հա, երբ ինչպես դուք ասացիք, կա դեֆիցիտ, միանգամից դիմենք Գյումրի բժշկական կենտրոնի վերականգնողական ծառայություն։ Չէ, իհարկե մենք համագործակցում ենք տարբեր նեղ մասնագետների հետ եւ այդ նշածս դեպքերում իհարկե առաջնայինը մանկական հոգեբույժն է եւ զարգացման մանկաբույժը, իրենք պիտի հետազոտեն եւ հետո նոր իրենք պիտի որոշվի ռեաբիլիտացիա ստանան թե ոչ կամ միջամտության կարիքը կա թե ոչ։ Եվ ընդհանրապես մենք համագործակցում ենք շատ տարբեր բժիշկների հետ, մանկական հոգեբույժ, մանկական նյարդաբան, օրթոպեդ վնասվածքաբան, մանկաբույժներ ընդհանուր պրոֆիլի, վիրաբույժներ, ռևմատոլոգներ, շատ տարբեր մասնագետների հետ ենք մենք համագործակցում եւ ուղղորդումներ լինում են իհարկե մեր գոլեգաներից, այդ վաղ ուղղորդումների մասին է խոսքը։ Իսկ ուշացած դեպքերը արդեն ծնողներն են բերում։ Եվ քանի որ ինձ արդեն հուշում են, որ մեր հաղորդումը մոտենում է իր ավարտին, ես ուզում եմ որպես մասնագետ ձեր կոչը եւ հորդորը հղեք մեր հեռուստադիտողներին։ Շատ պիտի խնդրեմ մեր ծնողներին լինել ուշադիր, որովհետև կան երեխայի զարգացման ընթացքում կան որոշակի կարմիր տիրոջներ, որոնց պիտի ծնողը ուշադիր լինի եւ ցանկացած գանգատի դեպքում, ցանկացած անհանգստության դեպքում պիտի խնդրեմ ուղղակի դիմեն բժշկի, չթողնեն այդ խնդիրը մեծանա, բարդանա եւ հետո ավելի դժվար լինի օգնելը։ Այդ բժիշկը կարող է լինել առաջինը իրենց տեղամասային մանկաբույժը եւ հետո արդեն կարող է լինել ավելի նեղ մասնագետը եւ իհարկե կարող ենք նաեւ մենք լինել, բայց ամենաառաջին մասնագետը, որ պիտի տեսնի բժիշկը, որ բժիշկը պիտի լինի դա պիտի լինի տեղամասային մանկաբույժը։ Շատ կարևոր է, որ ծնողը իր անհանգստության դեպքում դիմի բժշկի։ Դա պիտի խնդրեմ եւ մի բան եւս պիտի խնդրեմ, որ էկրաններ չտան երեխաներին, որովհետեւ եւ ես մի անգամ եւս առիթ եմ ունեցել ձեր եթերից դա խնդրելու, բայց կրկին պիտի խնդրեմ դա անել, որովհետեւ այդ ես չեմ ասում, այդ ամբողջ աշխարհի ապացուցված բան եմ ես ասում, այսինքն էկրանները եւ մինչեւ 3 տարեկանը երեխայի զարգացմանն են խանգարում եւ հետո եւ հատկապես դեռահասային տարիքում երեխային էկրանի օգտագործումը պիտի լինի շատ սահմանափակ։ Շնորհակալ ենք շատ հետաքրքիր զրույցի համար, կարծում եմ, որ մեր հեռուստադիտողները անպայման ականջալուր կլինեն ձեր հորդորներին։ Հուսամ, որ կլինեն եւ շնորհակալություն, որ եւս մեկ անգամ ինձ հնարավորություն տվեցիք խոսելու մեր մասին, մեր թիմի մասին եւ մեր կատարած աշխատանքի մասին։ Մենք էլ ենք շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտողներ, իսկ ես հիշեցնեմ, որ այսօր Մեդինֆոյի տաղավարում հյուրընկալել էին Գյումրի բժշկական կենտրոնի վերականգնողական ծառայության ղեկավար Հասմիկ Պետրոսյանին։ Մեդինֆոն եթերում լինենք առողջ։